Գլխավոր штаби պետը կդառնա Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Կառավարությունն ընդունեց նախագիծը։ Այսօր Կառավարությունն իր հերթական նիստին Հավանության արժանացավ Պաշտպանության նախարարության ողրոշման նախագիծը, ըստ որի նախատեսվում է, է նոր խմբագրությամբ շարադրել Պաշտպանության ոլորտում կառավարական լիազորությունները, դրանցում առանձին սահմանել իրավասությունները, ավելացնել ՀՀ անվտանգության խորհրդի կողմից ընդունվող ակտերի շորջանակը, Պաշտպանության եւ ՀՀ զինված ուժերի այլ ձորքերի տնտեսության գործունեությունը, զորահավաքային նախապատրաստության եւ զորահավաքի բնակավայրը ղեկավարող մի շարք հիմնարար պլաններ եւ ծրագրեր։ Պաշտպանության նախ պաշտանության պլանում խմբագրվում եւ հստակեցվում են ՀՀ վարչապետի ՀՀ պաշտանության նախարարության եւ զինվազ ուժերի գլխավոր штаби ՀՀ պաշտանության նախարարի ու զու ու գլխավոր штаби պետի լիազորությունների շրջանակը զինվազ ուժերի գլխավոր штаби պետի պաշտոնը նախատեսվում է որպես ՀՀ պաշտանության նախարարի առաջին տեղակալ, ինչպես նաեւ հիմքերն ստեղծվում ՀՀ պաշտանության նախարարի այլ տեղակալների պաշտոններն աստաներաշցություն եւ զինվորական պաշտոններ նախատեսելու ուղությամբ 2020 թվականին հայտարարված զորահավաքային զորակոչի վերլուծության արդյունքներով ավելանում են ընտանական որոշ պայմաններ ունենալու դեպքում զորահավաքային զորակոչի ոչ յենթակա անձանջ շրջանակը աշխատողների ամրագրման գործընթացում պահպանվում է որ ամրագրվում են պետական եւ բնակչության կենսական պահանջմունքների բավարարման ուղությամբ տնտեսական եւ ալբնույթի գործունեություն ծավալող կազմակերպությունների աշխատողները աննաժեշտ առանձնահատուկ արկղավորումներ են սահմանում պետական կառավարման համակարգի գործունեությունը կառավարող օրենքներում հայտնես նախարարը ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ անդրադառնալով այս նախագծին ընդգծեց երկու կարևոր դրույթներ կան այստեղ առաջին հաճին տեղակալ երկրորդ որ գնումների ամբողջ համակարգը իրականացնում է ՊՆ ոչ թե ԳՇՆ Սուրեն Պապիկյանն էլ նկատեց որ խոսքը միայն գնման գործընթացի մեջ չէ այլև նաև դրա ապահովմանը բարձ լեզվով կարող ենք նշել ԳՇՆ պետք է զբաղվի միայն այն գործով որը վերապահված է իրեն ապստպանել ՀՀ-ի սահմանները զբաղվել մարտական պատրաստվածությամբ Մանդատը խուլիգանի վարգ դրսևորելու ինդուլգենցիա չ է նախարարը անդիմադիր падգամավորների իր աշխատասենյակ ներխուժելու մասին падգամավորական մանդատը խուլիգանի վարգ դրսևորելու ինդուլգենցիա չ է այլ օրենքով սահմանված հնարավորություն հանդիպում նշանակել նորմալ մարդու պես պայմանավորված ժամին գալ անցագիրը ցույց տալ եւ ներս մտնել այս մասին Facebook-յան իրաճում գրել է հհ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը անջրադառնալով իր աշխատասենյակ ներխուժմանը գրառման մեջ ասված է հետեւյալը այսօր մի քանի սանձա ցական ձին զողոσκելով անվտանգության պատնեշների տակից տարական դաշտարակության կանոնները չպահպանելով ներխուժածին աշխատասենյակ ճվճվացին зерքերով թափահարեցին նկարվեցին եւ իրենց գրեհիկ վարկագծից շատ գող գնացին падգամավորական մանդատը խուլիգանի վարկ դրսևորելու ինդուլգենցիա չէ այլ օրենքով սահմանված համառաորություն հանդիպում նշանակել նորմալ մարդու պես պայմանավորված ժամին գալ անցագիրը ցույց տալ եւ ներս մտնել նորից ամ կրկնում երեքվա ասած ես խուլիգանական դրսևորումները պետք է ոստիկանության եւ այլ ուժային կառույցների կողմից of սահմանված կարգով խստորեն կասեցվեն եւ պատժվեն։ Հայաստանը օրենքի երկիր է։ Ավելիվախ հայտնել ենք, որ ժամեր առաջ ՀՀ ազգային ժողովի Հայաստան եւ Պատիվունեմ խմբակցության պատգամավորները ներսեի խուժել կառավարության երրորդ մասնաշենքում գտնվող առողջապահության նախարարության շենք, վերջիններ չընթարկվելով շենքում անվտանգության ծառայություն իրականացնող ոստիկանների օրինական պահանջներին, նրանց խնդրանքորդներին անցալեն անվտանգության երկաթե ծողերի տակով, շարժվել դեպի առողջապահության նախարար Անահիտ Ավանասյանի աշխատասենյակ մտել նիստերի դահլ դյավորել նախարարին տեսանյութեր որոնք որ քարոզում են ազգասիրություն ու հայտնասիրություն եւ որոշ մարդկանց համար մեկ անգամ եւս որ չմտածեն գլուխ գովալու կամ չգիտեմ ինքնա հաստատման կարիք ունեմ միանշանակ ոչ ինքնա հաստատման կարիք վաղուշ չունեմ ու այդ վիճակից ես ինքս դուրս եմ եկել այդ իսպաչարով ուզում եմ ցսածրել միջազգային դիվանագիտական Ա բոլոր Ասիաներին իմ դիմาส փաստաթուղթը որը որ արձագանքել է ยุโรփորթանի падգամավոր Վանդալենը արձագանքել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջազգային Ասիաների նախագահ իմ գրության հիման վրա եւ որոշում է կհասնել մեջ պատմամշակութային օթողների քրիստոնեական եկեղեցիների պահպանման հետ կապված եւ ողջունում եմ այն բոլոր հայաստանում եւ սփյուռքում գտնվող այն միջազգային կարուսիներին, որոնք որ մեզ այդ միասին աջակցել ու կանգնել են մեր կողքին, պաշտպանել են մեր քրիստոնեական եկեղեցիներն ու պատմամշակութային օթողները։ Իսկ այս բیسی տեսանյութերը ճարիք են։ Մեզ այս առաջին քրիստոնեություն ճանաչած առաջին քրիստոնյա հայ ազգ որպես համայն աշխարհում այդ այս պայծրությամբ պահանջում եմ վեափարից պահանջում եմ կաթողիկոս ղարեգին բից արձագանքել անհապաղ եւ ցույց տալ նմանատիպ տեսանյութերի եւ նմանատիպ կադրերի ավել եւս նմանատիպ ֆիլմերի ցուցադրումը Ուզում եմ նաև ծուցադրել ձեզ միջազգային փաստաթղթերը, որ ամիսներ առաջ մեր գազմագերպության իմ գազմագերպության արատավան հայդենասիրական բարեգործական իրավապաշտպան հասարակական գազմագերպության նախագահ Արսեն Սարգսյանը որ կանգնած եմ միշտ իմ հայ ժողովրդի คրիստոնյա ազգի ու պաշտպան մշակույթային կողթողների կողքին ու պաշտپانելու եմ ցանկացած վտանգից թշնամուց ու բոլոր այն անձանցից ովքեր կփորձեն խայտառակել իմ ազգի ու նմանատիպ ան ֆիլմեր ցուցադրվող կազմակերպությունների եւ հերրաստատեսությունների միջև անգամ ევրոդատարան հայскը ներկայացնեմ եւ կպահանջեմ դատապարտել նմանատիպ ֆիլմերի ցուցադրումը խնդրեմ իրենիներս ուզում եմ ցուցադրել խնդրեմ Ասա վա Եվրոխորհրդանի աջակմամոր Վանդալենին ուղղված իմ գրությունն է ամիսներ առաջ։ Մյուսը խնդրեմ հարգելիներս ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջազգային կարուցի նախագահային ուղղված գրությունն է։ Ա, այնպես չի, որ ինքնն է հաստատման կամ որևիցե բանի կարիք ունեմ կամ որևիցե պատճառ, փաստաթղթերը հրապարակված են իմ անձնական էջում, <li>որ որ, -որ կը հետաքրքրի կամ որևիցե մի բան կարող եք մտնել եւ փաստաթղթի բովանդակությունը ամբողջական ծանոթանալ։ Այդ փաստաթղթի հիմնվելու վրա կայացվել է որոշում՝ ի պաշտպանություն մեր patmarmashakutyain, Կոթողների Քրիստոնեական Եկեղեցիների պահպանման հարցով ճշտնամու՝ ջնջումից եւ վանդալիզմից այդ իս պատճառով որպես քրիստոնյա մարդ, որպես հայ ազգի ներկայացուցիչ, միջազգային դիվանագիտական տարբերացաններին ես ամենայն լրջությամբ եմ ասում ձեզ, ինչքան փորձեմ թե իմ հարապարակումներում համես Երևալ դրանից բետար կարող եմ լինել շատ ծոշտ կարող եմ լինել շատ կտրուկ եւ իմ հնարավորությունները բավականին շատ մեծ են միջազգային բոլոր ասմարայցներում խնդրում եմ պահանջում եմ գոր Վարդանյան կլնի որովհի այնչոր անց կլնի ովքե որ փորձեն խայտարակեն պղծել մեր քրիստոնեությունը ասուն ծաղրել Ասո կողմից արժանանան թող ասո դադաստանին։ Ես չեմ ուզում որևիցե վիրավորական բառեր օգտագործել, ոչ էլ ուզում եմ իմ լայվում որևիցե հայհոյանքներ օգտագործել։ Այդ իսկ պատճառով պանջում եմ, հայ ազգ, հայ ժողովուրդ, խնդրում եմ յետ դարձեք դեպի արաստված, աստված, դարձեք աստծո հաճո, եկեք համախմբենք, բոլորս մտածենք հայամետ, հայապահպան գաղափարի, այլ ոչ թե հերբացել ու նմանատիպ ֆիլմեր կամ կադրեր ցույցադրելով դուք ձեզ աստուծս հերբացրել եք քրիստոնեությունից հերբացրել եք դա տապարտում եմ նման ֆիլմի ցույցադրումը դա տապարտում եմ նման ֆիլմի հերարցակումը թե հայաստանում թե US արմենիա հերոստատեսությամբ ու պահանջում եմ հորդորում եմ խնդրում եմ որպես հայ մարդ նմանատիպ ֆիլմերի ցուցադրումը մերժել դատապարտել բոլոր հերոստատեսությամբ ցիրելի